Անփոփ-տեղեկատվության իրական լուրերը շարունակում է իր աշխատանքը Նոր Հայաստան հեռուստաընկերության եթերում, տաղավարում կաշխատի Յուրա Վահանյանը, բարի ուշ երեկո։ Լաչինի միջանցքը Արցախի կյանքի ճանապարհը փակ է արդեն 58 օր։ Մեր միակ նպատակն է, որ միջազգային հանրությունը համակողմանի իրավական մոտեցում դրսևորի Արցախի եւ նրա ժողովրդի իրավունքների հարցում։ Այս մասին իր խոսքում նշել է Արցախի արտաքին գործերի նախարար Սերգեյ Ղազարյանը մանրամասները տեսանյութում։ Արցախի արտաքին գործերի նախարարությունն Ադրբեջանի կողմից Արցախի շրջափակման իրական նպատակների եւ դրա հումանիտար, տնտեսական եւ այլ հետևանքների մասին միջազգային հանրության իրազեկելու նպատակով օգտագործում է առկա բոլոր ռեսուրսներն ու հնարավորությունները, նշել է Արցախի արտգործնախարարն ու հավելել. Մեր հիմնական նպատակը միջազգային հանրության միասնական դիրքորոշման հասնելն է ընդդեմ Ադրբեջանի ապօրինի գործողությունների։ Խոսելով ստեղծված պայմաններում Արցախի արտաքին գործերի նախարարության անելիքների մասին, Սերգեյ Ղազարյանը նշել է. Շարունակելու են հետևողականորեն պաշտպանել Արցախի դիրքորոշումն Ադրբեջանա-Ղարաբաղյան հակամարտության համապարփակ եւ արդարացի կարգավորման առնչվող հարցերի վերաբերյալ, առանցքային նշանակություն տալով հակամարտության կարգավորման միջազգային բանակցային մեխանիզմի վերականգմանը գործընթացին Արցախի իշխանությունների անմիջական եւ լիիրավ մասնակցությամբ։ Ադրբեջանի գործողությունները որակելով ցեղասպան քաղաքականության միտար, նախարարը նշել է, որ ադրբեջանական կողմը փորձում է հոգեբանական ճնշում գործադրել արցախցիների վրա եւ ստիպել մարդկանց լքել իրենց հայրենիքը։ Խոսելով ադրբեջանի կողմից Արցախի շրջափակման վերաբերյալ միջազգային արձագանքի մասին, նա նշել է, որ միջազգային հանրությունը պետք է համակողմանի իրավական մոտեցում դրսևորի Արցախի եւ նրա ժողովրդի իրավունքների հարցում, եւ որ Արցախը մերժում է ադրբեջանին մեր ժողովրդի իրավունքների նկատմամբ իրավազորությունը փոխանցելու վերաբերյալ ցանկացած առաջարկ։ Անդրադառնալով հակամարտության կարգավորման ուղիների Արցախյան կողմի պատկերացմանը, Արցախի արտաքին գերատեսչության ղեկավարը նշել է. հակամարտության կարգավորումը ընդհանրակարգային տեսանկյունից պետք է հիմնված լինի բանակցությունների արդյունքում կողմերի միջև համաձայնեցված որոշումների վրա, հավելելով, որ Արցախը կողմ է Արցախի եւ Ադրբեջանի միջև ուղիղ բանակցությունների միջազգային մեխանիզմի վերականգնման գաղափարին։ Սերգեյ Ղազարյանի համոզմամբ ուղիղ բանակցությունների շրջանակում մենք արդար եւ երկարաժամկետ խաղաղություն երաշխավորող համաձայնության կարող ենք հասնել։ Արցախի շրջափակման հետևանքով տնտեսվարողների ունեցած դժվարությունները մեղմացնելու նպատակով կառավարության որոշմամբ հաստատվել է աջակցության երկու ծրագիր, թե ինչի մասին է խոսքն ու ինչպես ծրագրերը կմեղմեն քաղաքացիների վնասները, պատմում են Արցախի Հանրապետության Հանրային Հեռուստաընկերության իմ գործընկերները։ Արցախի շրջափակման հետևանքով տնտեսվարողների ունեցած դժվարությունները մեղմացնելու նպատակով կառավարության որոշմամբ հաստատվել է աջակցության երկու ծրագիր։ Նպատակը առավել տուժած ոլորտներին աջակցելն է, որ չկրճատեն աշխատատեղերն ու աշխատավարձերը։ Մեկնարկած աջակցության միջոցառումներից առաջինը վերաբերում է դրամաշնորհների տրամադրմանը 41 ոլորտում։ Մեծածախ եւ մանրածախ առևտրական գործունեությունը, մսի մշակում, պահածոյացում, մսամթերքի արտադրություն, մրգերի բանջարեղենի մշակում, խմիչքների արտադրություն, մանածագործական արտադրատեսակների հագուստի արտադրություն, հանրային սննդի ծառայությունների մատուցում, հյուրանոցային ծառայությունների մատուցում, միկրոավտոբուսներով, ավտոբուսներով միջպետական ուղևորափոխադրումները, բեռնափոխադրման ծառայությունների մատուցումը։ Այս եմ իշարք այլ ոլորդներում գործող տնտեսվարողների նախատեսում է տրամադրել դրամաշնոր, սակայն ծրագրից օգտվելու որոշակի պայմաններ կան։ Տնտեսավարող սուբյեկտը 2022 թվականի դեկտեմբեր և 2023 թվականի հունվար ամիսներին ի համեմատ նոյեմբեր ամսվա չպետք է կատարած լինի աշխատողների աշխատատեղերի կրճատումներ, եթե կան կրճատումներ, դրանց առավելագույն շեղումը պետք է կազմի 7.5%-ային կետ։ Նույն ժամանակահատվածում, այսինքն 2022 թվականի դեկտեմբեր և 2023 թվականի հունվար ամիսներին պետք է ապահոված լինի աշխատողների աշխատավարձերը կամ դրանք կազմեն առնվազն նոյեմբեր ամսվա 2/3 չափը։ Կարևոր պայմաններից է նաև եկամտային հարկի եւ սոցիալական վճարի ամսական ամփոփ հաշվարկով ընթացիկ տարվա հունվար ամսվա համար հաշվարկված հարկերն ու սոցիալական վճարները մուծելը։ Միանվագ դրամաշնորը տրամադրվում է յուրաքանչյուր աշխատողի հաշվարկով 136,000 դրամի չափով։ 2023-ի հունվար ամսվա եկամուտների մեծությունն այդ չափից պակաս լինելու դեպքում դրամաշնորը տրամադրվում է եկամուտների փաստացի չափով։ Աջակցությունից օգտվելու համար տնտեսվարողները TAXNK.am պաշտոնական կայքում տեղադրված ձևանմուշով էլեկտրոնային եղանակով պետք է ներկայացնեն դիմում, կցելով վճարային տեղեկագիրը, անկախիկ վճարումների դեպքում նաև բանկ ներկայացված վճարման հանձնարարագիրը։ Պետական եկամուտների կոմիտեն տեղեկացնում է, դիմումների ներկայացման վերջնաժամկետը ընթացիկ ամսվա 28-ն է։ Հարկային մարմինը 10 աշխատանքային օրվա ընթացքում ուսումնասիրում է
Dimomum ներկայացված տվյալների արժանահավատությունը տեղեկատվական բազայում առկա տվյալների հետ։ Եթե անհրաժեշտություն է առաջանում լրացուցիչ ուսումնասիրության կատարման, այս դեպքում նաև անմիջականորեն հարկ վճարողի օբյեկտում է կատարվում այդ ուսումնասիրությունը և պատրաստվում դրամաշնորի հաշվարկներ կատարվում, պատրաստվում անձանց ցուցակները, ներկայացվում ֆինանսների նախարարության գանձապետական համակարգ, նրանց բանկային հաշիվներին գումարները փոխանցելու նպատակով։ Շրջափակման սոցիալ-տնտեսական հետևանքները մեղմացնելու նպատակով կառավարության որոշման փաստաթված երկրորդ ծրագիրը վերաբերում է տուժած ոլորտներում անհատ ձեռնարկատերերին և ֆիզիկական անձանց, նրանք կստանան միանվագ դրամական աջակցություն։ Եթե անհատ ձեռնարկատերը կամ ֆիզիկական անձը 2022 թվականի դեկտեմբերի 12-ի դրությամբ իրականացրել է գործնեություն տուժած ոլորտներում, նույն 41 ոլորտի մասին է խոսքը գնում, նրանց տրամադրվելու է անկախ հետագայում դեկտեմբերի 12-ից հետո նրանց գործնեության իրականացման, մասնակի իրականացման կամ չիրականացման հանգամանքի, նրանց տրամադրվելու է աջակցություն անհատ ձեռնարկատերին 136,000 դրամի չափով, իսկ արտոնագրային վճար վճարող անհատ ձեռնարկատերերին և ֆիզիկական անձանց 68,000 դրամի չափով։ Անհատ ձեռնարկատերերը և արտոնագրային վճար վճարող ֆիզիկական անձինք նույնպես աջակցությունից օգտվելու համար պետք է պետեկամուտների կոմիտեի պաշտոնական կայքում տեղադրված ձևանմուշով էլեկտրոնային եղանակով դիմում ներկայացնեն։ Վերջնաժամկետը կրկին ընթացիկ ամսվա 28-ն է։ Նախնական տվյալներով կյանքի կոչած դրամաշնորի ծրագրից օգտվելու է 1073 հարկ վճարող, 7637 աշխատողներով, իսկ աջակցության երկրորդ ծրագրից օգտվելու է 1726 անհատ ձեռնարկատեր և արտոնագրային վճար վճարող ֆիզիկական անձ։ Հադրութի մեծ թաղեր գյուղից տեղահանված ընտանիքը Երևանից վերադարձել է Ստեփանակերտ։ Գարիկ Ալթունյանը սեփական գործը վերսկսել է ընկերոջ արհեստանոցում, իսկ երկրի առաջընթացը տեսնում է միասնականության մեջ։ Հադրութի մեծ թաղեր գյուղում փայտամշակությունը հարգի է եղել։ Գարիկ Ալթունյանը այդ արհեստով զբաղողներից մեկն է։ Բարձրագույն կրթություն ստանալուց հետո սկզբում աշխատել է մեծ թաղերի դպրոցում որպես աշխատանքի ուսուցման դասատու։ Հետո թողել է դպրոցն ու ամբողջովին նվիրվել սիրած գործին՝ փայտամշակությանը։ Նախասիրությունը դարձել է մասնագիտություն ու եկամտի աղբյուր։ Մինչև այսօր հիշում է առաջին պատվերը։ Մեր գյուղի մանկապարտեզի ներսում այդ կապված փայտի հետ աշխատանքներ, ասեն դուրա, ատակա, ու տենց է սկսել եմ աշխատել, կամաց-կամաց գործի մարայ, գործիքները ձերք եմ բերել ու խորացել եմ այդ գործի մեծ, սիրել եմ այդ գործ էլի։ Հայրենի գյուղում կառուցել է սեփական արհեստանոցն ու տունը։ Ասում է գյուղում փայտի հետ գործ ունեցող 20-ից ավելի արհեստավոր կար, մրցակցություն կար, ինչն էլ խթան էր արհեստը զարգացնելու ոլորտում նորամուծություն անելու համար։ Պատվերի պակաս չի ունեցել, չի եղել մի օր, որ պարապ մնայի, ասում է Գարիկն ու հպարտորեն նշում, որ իր հայրն էլ էր ատաղծագործ։ Ուրախ կլինի, եթե կրծեր որդին էլ շարունակեր իր գործը։ Համենայն դեպս որդու մեջ տեսնում է փայտի հանդեպ հետաքրքրությունը։ Ծանր է հիշել, երբ պատերազմի ժամանակ հեռանալիս 11-ամյա արենը չի վերցրել իր գործիքները։ Ինձ ասել է արեն, թող մնա, հետ են գալու։ Ու տենց էլ թողել անդը, միջև հիմա էլ հիշում է։ Մամաջ թողես գործիքները, ասում բերեմ ես իմ հետ։ Տեղահանված ընտանիքը Երևանից վերադարձել է Ստեփանակերտ և արդեն 1 տարի է ընկերոջ Սամվել Պետրոսյանի առաջարկությամբ սեփական գործը վերսկսում է նրա իսկ արհեստանոցում։ Դրսում աշխատանքի առաջարկներ շատ է ստացել ու հիմա էլ է ստանում, բայց իր կյանքը Արցախից դուրս չի պատկերացնում։ Ըստ նրա, հայրենի գյուղի կարոտը ինչ-որ մի կերպ հնարավոր է միայն Արցախում ապրելով առնել։ Մեր երկրի կարոտը չեմ պատկերացնում, թե ոչ պետք է ես այդ տանեմ։ Գարիկը երկրի առաջընթացը միասնականության մեջ է տեսնում, ուզում է հավատալ, որ լավ է լինելու, իսկ դրա համար ասում է, պիտի պայքարենք ու դիմանանք։ Այս դժվարությունները կարակ տանենք, իսկ չի թվում, թա սենց է մնալու, կարելի ասած ամեն ինչ տիա, ամեն հաջողության, ամեն լավ բանի պիտի գին վճարես, երևի մեն է լիսը։ Հարազատ գյուղի մասին խոսելիս Գարիկի աչքերը ժպտում են, վստահ է, ուշ թե շուտ գնալու է իր գյուղը ու նորից գործի է դնելու սեփական արհեստանոցը, իսկ երիտասարդներին հորդորում խորհուրդ է տալիս արհեստ սիրել, ինքը պատրաստ է իր համեստ ներդրումն ունենալ փայտամշակությունը զարգացնելու և տարածելու գործում։ Իմ համար շատ հաճելի է, մի հոգի, երկու հոգի, ինչքան որ կարամ, ես կսովորացնեմ, մենակ իմանամ, որ իսկականից սրտանց այդ մարդիկ, այդ մարդ ուզում է, որ ես արհեստը սովորի։
Այսօր տեղի ունեցած ազգային ժողով կառավարություն հարցու պատասխանի ընթացքում քաղաքացիական պայմանագիր խմբակցության պատգամավոր Շիրակ Թորոսյանը Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանից հետաքրքրվել է, թե ինչ դժվարություններ պետք է հաղթահարվեն ԵԱՏՄ երկրների միջև համագործակցությունն ավելի խորացնելու համար։ Վարչապետ Փաշինյանը պատասխանել է հարցին. Ըստ էության կարող ենք հարցը բաժանել մի քանի շերտերի, որովհետև ԵԱՏՄ շրջանակներում ի սկզբանե եղել է եւ շարունակում է մնալ արձանագրում ԵԱՏՄ երկրներում գոյություն ունեցող արգելքների եւ սահմանափակումների մասին, խոսքը այն երևույթների մասին է, որ որոշակի պայմաններում երկրների օրենսդրություններում կան դրույթներ, որոնք հակասում են ԵԱՏՄ իրավապայմանագրային բազային կամ տարին կամ ոգուն եւ իհարկե ԵԱՏՄ մարմինները աշխատում են այդ արգելքները վերացնելու ուղղությամբ։ Իհարկե կան թեմաներ, որոնք շարունակում են բանակցությունների սեղանին լինել եւ դրանցից մեկը գազի միասնական շուկայի ձևավորման մասին է եւ այդ ուղղությամբ պետք է խոստովանել, որ հսկայական աշխատանք է կատարվել, բայց կան նրբություններ, որոնք դեռ կարիք ունեն հասցեագրման եւ լուծման, եւ մեր ընկալումը այն է եւ կարծես թե կա ամբռնում, որ մենք պետք է շարունակենք քննարկումները միջև այդ հարցերի լուծումը։ Ինչ վերաբերում է տարածաշրջանային կոմունիկացիաների բացմանը, այո, ակնհայտ է, որ մենք ըստ էության ԵԱՏՄ-ի հետ ցամաքային մեկ կապող ուղակ ունենք, դա Վերին Լարսի ճանապարհն է, իր բոլոր հայտնի պրոբլեմներով, այսինքն եւ օբյեկտիվորեն անհաղթահարելի պրոբլեմներով, որովհետեւ ոչ մեկ չի կարող կառավարել ձնահոսքերը, եղանակը, հեղեղումները, փլուզումները, որոնք ցավոք սրտի օբյեկտիվորեն տեղի են ունենում։ Իհարկե հիմա տեղյակ եք նաեւ, որ մեր վրաց գործընկերները նախաձեռներ են թունելի կառուցումը, որը խնդիրը մեծավ մասամբ կլուծի, բայց մյուս կողմից էլ իհարկե մենք հասկանում ենք, որ տարածաշրջանի կոմունիկացիաների բացումը, մասնավորապես Հայաստան-Ադրբեջան երկաթուղու եւ ավտոճանապարհների բացումը էականորեն մեծացնի մեր առևտրաշրջանառությունը ԵԱՏՄ-ի եւ ոչ միայն ԵԱՏՄ-ի հետ, եւ մենք այս առումով իհարկե շահագրգռված ենք եւ պետք է կրկին առիթից օգտվեմ եւ պատրաստակամություն հայտնեմ, որ այն ինչ որ գրված է նոյեմբերի 9-ի եռակողմ հայտարարության 9-րդ կետում, մենք պատրաստ ենք իրականացնել եւ մենք ավելի մենք շահագրգռված ենք։ Այսինքն դա առմամբ տպավորություն կա եւ երբեմն այդ խոսույթը մեր մամուլի եւ փորձագետների հարցազրույցներում էլ կարելի է տեսնել, այնպես տպավորություն ա, որ մեր շուրջը բոլորը ուզում են, որ ճանապարհները բացվեն, մենք դիմադրում ենք, ոչ ընդհակառակը, ամենաշատը մենք ենք ուզում, որ այդ ճանապարհները բացվի եւ դիմադրում են մյուսները։ Կառավարություն ազգային ժողով հարցու պատասխանի ընթացքում Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանը շեշտել է, որ Հայաստանը հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպությունից խնդրել է ճշգրտել իր պարտավորությունների գոտին Հայաստանի Հանրապետությունում։ Ես պիտի համաձայնվեմ ձեզ հետ, որ թեմայի հետ կապված բազմաթիվ ծյուրընբռնումներ կան, այդ թվում եւ Հայաստանի փորձագիտական հանրության շրջանում։ Որտեղ ինչպես է ստացվել, որ ՀԱՊԿ դիտորդական առաքելությունը չի ժամանում Հայաստան, Եվրամիության դիտորդական առաքելությունը ժամանում է Հայաստան։ Եվ իմիջիայլոց ուզում եմ ասել, որ նաև մեր ՀԱՊԿ գործընկերները արձանագրել են, որ այդ առաջարկը շարունակում է մնալ ուժի մեջ, ինչի համար մենք իհարկե շնորհակալ ենք։ Բայց հարցի էությունը հետևյալն է։ Մենք ասել ենք ՀԱՊԿ-ի պարագայում շատ հստակ ձևակերպել ենք խնդիր, քանի որ հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպությունը ունի շատ մանրամասն նկարագրած նկարագրություններով փաստաթղթեր, այդ թվում ճգնաժամային իրավիճակների արձագանքման կանոնակարգը հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպության, որը ընդունվել է դեռևս 2010 թվականին, եթե չեմ սխալվում, որտեղ հստակ գրված են գործողություններ, բայց միևնույն ժամանակ կա հստակ ըմբռնում եւ հասկացություն հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպության պատասխանատվության գոտու մասին։
Մենք հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպությունից խնդրել ենք ամենակարևոր սկզբունքային մի բան. Ճշգրտել հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպության պատասխանատվության գոտին Հայաստանի Հանրապետությունում. Այսինքն մեզ ասել իրենց պատկերացումը, թե որն է Հայաստանի Հանրապետությունը. Մենք այս հարցի հստակ պատասխանը չենք ստացել. Մյուս կողմից Եվրամիության քաղաքացիական առաքելության գործողում ինչ է հնարավոր դարձել, որովհետև Պրագայում տեղի ունեցած քառակող հանդիպման արդյունքում Եվրամիությունը հստակ գծագրել է այդ թվում Հայաստանի և Ադրբեջանի մասնակցությամբ և համաձայնությամբ, թե որն է Հայաստանի Հանրապետությունը, այսինքն իրենց համար, իրենք ասել են, որ մեր պատկերացմամբ Հայաստանի Հանրապետության քարտեզը սա է, կամ մենք ենք ասել, իրենք էլ դա ընդունել են իգիտություն և հաստատել են, իրենք գալիս են այդ տարածքը մոնիտորինգ անելու, դիտելու, առանց այս առաքելության և տարածքի մասին պատկերացման դիտորդական առաքելությունը կլինի առնվազն տարօրինակ, որովհետև իրենց համար պարզ չի, թե իրենք ինչ են դիտում, որովհետև հարց առաջացել է այն իրավիճակից, երբ որ Ադրբեջանը օկուպացրել է Հայաստանի Հանրապետության տարածքներ. Եթե որևէ առաքելություն չգիտի, թե որն է Հայաստանի Հանրապետությունը, Հայաստանի Հանրապետության տարածքը, ո՞նց է ինքը դիտարկելու, օկուպացված է Հայաստանի Հանրապետության տարածքը, թե օկուպացված չէ։ Փետրվարի 7-ին Հայաստանի արտաքին գործերի նախարար Արարատ Միրզոյանը հանդիպում է ունեցել Գերմանիայի Դաշնային Հանրապետության Բունդեսթագի արտաքին հարաբերությունների պաշտպանության, մարդու իրավունքների և հումանիտար օժանդակության, ինչպես նաև Եվրամիության հարցերով մշտական հանձնաժողովների ավագ падգամավորների հետ։ Հանդիպմանը մասնակցել են նաև Գերմանիա Հարավային Կովկաս Բարեկամության խմբի անդամներ։ Նախարար Միրզոյանը գոհունակությամբ պարզանագրել է, որ Հայաստանի և Գերմանիայի միջև տարբեր ոլորտներում հաստատվել է արդյունավետ համագործակցություն։ Արտաքին գործերի նախարար կարևորել է խորհրդարանական դիվանագիտության դերը, նշելով, որ հայ-գերմանական միջխորհրդարանական ակտիվ կապերը նպաստում են թե երկկողմորակարգի ընդլայնմանը, թե տարածաշրջանային կարևոր հարցերի բարձրաձայնմանը։ Հանդիպման մասնակիցները քննարկել են նաև Հարավային Կովկասում անվտանգությունն ու կայունությունը խաթարող մարտահրավերները։ Արարատ Միրզոյանը ներկայացրել է Լաչինի միջանցքի արգելափակման հետևանքով Լեռնային Ղարաբաղում ստեղծված հումանիտար ճգնաժամի մանրամասները։ Այս առնչությամբ հայկական կողմը բարձր է գնահատել Բունդեսթագի անդամների հստակ ուղերձները, այդ թվում Լաչինի միջանցքի վերաբացման և ազատ տեղաշարժի վերականգնման հարցում։ Կողմերը անդրադարձ են կատարել նաև Հայաստան-Եվրամիություն գործընկերության հետագա ընդլայնմանը վերաբերող մի շարք հարցերի։ Հայաստանում պաշտոնական այցով գտնվող Խորվաթիայի արտաքին գործերի նախարար Գորան Գրլիչ Ռադմանը այցելել է հայոց ցեղասպանության հուշահամալիր և հարգանքի տուրք մատուցել ցեղասպանության զոհերի հիշատակին։ Ավելի ուշ Խորվաթիայի արտաքին գործերի նախարարը ժամանել է Հայաստանի արտաքին գործերի նախարարություն, որտեղ նրան դիմավորել է նախարար Միրզոյանը։ Տեղի է ունեցել Հայաստանի և Խորվաթիայի արտաքին գործերի նախարարների առանձնազրույցը, որին հաջորդել է ընդլայնված կազմով հանդիպումը։ Երեկուշ երեկոյան էլ Հայաստանի ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանն ընդունել է Խորվաթիայի արտաքին գործերի նախարար Գորան Գրլիչ Ռադմանին հանդիպման մանրամասները տեսանյութում։ Արցախ միջազգային այդ թվում հումանիտար կազմակերպությունների մուտքը արգելելու Ադրբեջանի քաղաքականությունը անընդունելի է, նշել է Ալեն Սիմոնյանը Խորվաթիայի արտաքին գործերի նախարար Գորդան Գրլիչ Ռադմանի հետ հանդիպմանը և կարևորել Եվրոպայի խորհրդի պաշտոնյաների և կառույցների Լեռնային Ղարաբաղ այցելելու հնարավորությունը մարդու իրավունքների վիճակի մշտադիտարկում իրականացնելու նպատակով։ Գործընկերները խոսել են հետ պատերազմյան իրադրությունից, Լաչինի միջանցքի ճգնաժամից, Հայաստանի ինքնիշխան տարածքի դեմ Ադրբեջանի ագրեսիայից։ Անդրադարձ է եղել Լեռնային Ղարաբաղ Աղում բնակվող 120 000 հայերին սպառնացող վտանգներին ու Ադրբեջանի ագրեսիվ քաղաքականությանը։ Երկկողմ հարաբերությունների համատեքստում ազգային ժողովի նախագահը առաջարկել է ակտիվացնել միջխորհրդարանական կապերը։ Խորվաթիայի խորհրդարանի խոսնակի մակարդակով ընդամենը 1 այց է եղել մեր երկիր 2011 թվականին։ Զրույց է ծավալվել միջազգային հարթակներում գործակցության հնարավորությունների շուրջ, քննարկվել են կրթության, գիտության, առևտրի և զբոսաշրջության ոլորտներում
փող շահավետ համագործակցության հեռանկարները։ Կարծում եմ, ուղիղ թռիչքների գործարկումը կնպաստի երկու ուղություններով զբոսաշրջության զարգացմանը, նկատել է Ալեն Սիմոնյանը։ Այսօր շարունակվել է պատգամավոր Սեյրան Օհանյանի նկատմամբ քրեական հետապնդում հարուցելուն համաձայնություն տալու մասին միջնորդագրի քննարկման փակ նիստը։ Նիստը փակ է դրանից բխող բոլոր պայմաններով և հետևանքներով, ասել է Հայաստանի ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանը լրագրողներին ու օպերատորներին խնդրելով լքել դահլիճը, որից հետո 3 անգամ Հայաստանի գլխավոր դատախազ Աննա Վարդապետյանի ներկայացմամբ քննարկվել է միջնորդագիրը։ Ազգային ժողովի 107 պատգամավորներից քվեարկությանը մասնակցել են 68-ը, դեմ քվեարկողներ չեն եղել։ Այսպիսով դատախազի 3 միջնորդություններն էլ ընդունվել են պատգամավորների կողմից։ Այլ թեմաներից 7.8 մագնիտուտով երկրաշարժը վերջին 100 տարում կլինի ամենաուժեղը տարածաշրջանում։ Կառավարության իմ գործընկերները բացառիկ հարցազրույց են վերցրել Սիրիայում Հայաստանի արտակարգ և լիազոր դեսպանից, թե ինչ իրավիճակ է տիրում, ներկայացնվում է հաջորդ ռեպորտաժում։ 7.8 մագնիտուտով երկրաշարժը տարածաշրջանի պատմության մեջ կմնա ամենաուժեղը վերջին 100 տարում։ Առաջին ցնցումները զգացվել են, երբ մարդիկ քնած են եղել։ Քիչ անց տեղի ունեցել երկրորդ երկրաշարժը 7.7 մագնիտուտով։ Նախնական տվյալներով առնվազն 1500 մարդ է զոհվել Թուրքիայում և Սիրիայում։ Ներկապահին Սիրիայում բավական բարդ վիճակ է, որովհետև լուրջ ավերածություններ կան երկրում և փրկարար ծառայությունները փորձում են անել հնարավորին մաքսիմալը, որպեսզի կլատակների տակ գտնվող քաղաքացիներին ինչ-որ կերպ կարողանան հնարավորինս շուտ դուրս բերել։ Սակայն միևնույն ժամանակ պետք է ասեմ, որ դժվարությունները ստեղծում նաև եղանակային դժվար պայմանները, հատկապես Հալեպում և Լաթաքիայում։ Թուրքիայի պաշտոնական աղբյուրները նախնական տվյալներով հայտնում են, որ զոհվել է 1014 մարդ, վիրավորվել 5383-ը, լուծվել է 2818 շինություն։ Սիրիայի առողջապահության նախարարությունը հայտնել է 403 զոհվածների և 1284 վիրավորների մասին։ Զոհվածների և վիրավորների թվում կան հայեր։ Այս պահին ունենք ստույգ արձանագրված 2 ցավոք սրտի մեր 2 հայրենակիցների մահվան տվյալներ, դրանք են մայր և որդի, ամուսինն ու դուստրը փլատակների տակ էին, պարկասո մի քանի ժամ առաջ տեղեկատվություն ստացանք, որ հանվել են փլատակների տակից և ներկայումս վիրահատվում են։ Պանատունը Դամասկոսում և Հալեպում Հայաստանի գլխավոր հիպարտությունում անմիջապես այսօր հենց առավոտվանից ստեղծել են աշխատանքային խմբեր, այսինքն օպերատիվ շտաբեր, և հերթապահությունը իրականացվելու 24 ժամ, թե դեսպանությունում Դամասկոսում, թե Հալեպում։ Հիմա հավաքագրվում են տվյալներ, ուրեմն տուժածների մասին, արդյոք կան տուժածների մեջ Հայաստանի Հանրապետության քաղաքացիներ։ Դեսպանությունը կապ է հաստատել նաև Սիրիայի հյուսիսարևելյան շրջանների հետ, Կամիշլիում և Քեսաբում տուժածների մեջ հայեր չկան։ Օրը մի քանի անգամ կապի մեջ եմ Քեսաբի քաղաքապետ Վազգեն Չապարյանի հետ, որը ինձ տեղեկացրեց, որ մեր հայրենակիցների շրջանակներում չունենք ուրեմն վնասվածներ, միթե վնասվել է հայ-արաքելական մի եկեղեցին, Սուրբ Աստվածածին եկեղեցին, բայց շատ։ Նույնը կարելի ասել Հալեպի մասին, 40 մանուկ եկեղեցին մի փոքր վնասվածքներ ունի, բայց լուրջ վնասվածքներ չեն։ Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանը ցավակցել է զոհերի ընտանիքներին և հայտարարել, որ Հայաստանը պատրաստ է օգնություն տրամադրել։ Սիրիայում և Թուրքիայում տեղի ունեցած երկրաշարժի հետևանքով տուժածների շրջանում Հայաստանի քաղաքացիների առկայության վերաբերյալ տեղեկություն ստանալու, նաև օժանդակության կարիք ունեցող Հայաստանի քաղաքացիների համար գործում է Արտաքին գործերի նախարարության թեժգիծը +374 60 620 111։ Թուրքիայում և Սիրիայում արդեն 2 օր շարունակ գրանցվում են ուժգին երկրաշարժեր, որոնք են պատճառները և ինչ վտանգներ են ներկայացնում Հայաստանի համար, ներկայացնում են արտակարգ իրավիճակների նախարարությունից։ Հազարավոր զոհեր, ավերածություններ Թուրքիայում և Սիրիայում արդեն 2 օր շարունակ գրանցվում են ուժգին երկրաշարժեր մեկը մյուսի ետևից։ Թուրքիայում տեղի ունեցած երկրաշարժը, որը եղել է 10-ից 11 բալ, կարող ենք ասել, Թուրքիան գտնվում է ալփ-հիմալայական սեյսմոակտիվ գոտում, այդ պատճառով այնտեղ կան շատ խզվածքներ,
եւ եղել է 7-8 մագնիտուդ երկրաշարժ, որը ավելի չէ։ Հետ ցնցումները կարող է շարունակվել մոտ 2-3 տարի, քանի որ ակտիվ գոտի է համարվում։ Որոնք են պատճառները եւ ինչ վտանգներ ունեն Հայաստանի համար։ Մանրամասնում են արտակարգ իրավիճակների նախարարության սեյսմիկ պաշտպանության տարածքային ծառայության մասնագետները։ Թուրքիա եւ Սիրիայի սահմանում գտնվում են խզվածքներ, այդ իսկ պատճառով երկու տարածքներում էլ զգացվել է եւ ավերվել։ Հայաստանը նույնպես գտնվում է սեյսմոակտիվ գոտում, բայց առայժմս կարող ենք ասել, որ ավերիչ երկրաշարժներ չենք սպասում։ Քանի որ մեր երկիրը գտնվում է Ալփ-Հիմալայան գոտում, երկրաշարժերը կրում են շարունակական բնույթ, իսկ հետցնցումները շարունակվում են մի քանի տարի։ Նախորդ տարվա ընթացքում տեղի ունեցել Հայաստանում մենակ 500-ից ավելի երկրաշարժ, 21 թվականի փետրվարի 13-ին տեղի ունեցած 4.7 մագնիտուդով երկրաշարժը, որը տեղի ունեցել Երևանի մոտակայքում, հետցնցումները մինչև հիմա հնարավոր է շարունակվի։ Բավրայի երկրաշարժը, որը տեղի ունեցել 22 թվականի փետրվարի 13-ին, ճիշտ է, Վրաստան-Հայաստան սահմանային գոտում էր, տարածքը դեպի Վրաստանի կողմ էր, բայց մինչև հիմա հետցնցումներն հետում են, շարունակվում են։ Ընդհանուր առմամբ 2022 թվականին մեր տարածաշրջանում տեղի է ունեցել ավելի քան 2000 երկրաշարժ, առավելագույն ուժգնությամբ գրանցվել է Իրանում։ ՊՈԱԿ-ում իմանում են նույնիսկ ամնաթույլ ցնցումների մասին։ Ամբողջ տեղեկատվությունը գրանցվում է տվյալների հավաքման և օպերատիվ մշակման բաժնում։ Սեյսմիկ պաշտպանության տարածքային ծառայություն ՊՈԱԿ-ը աշխատում է շուրջօրյա հերթապահությունով, 24 ժամի հերթապահություն անցկացվում։ Տվյալները ստանում ենք օնլայն կերպով, ժամանակակից կայաների միջոցով։ Բոլոր երկրաշարժերը ուսումնասիրվում են, կատարվում է սեյսմիկ մոնիթորինգ։ Երկրաշարժերը հնարավոր չէ կանխատեսել, սակայն սեյսմիկ պաշտպանության տարածքային ծառայությունը սեյսմիկ կայանների միջոցով մշտապես ուսումնասիրություն է իրականացնում։ Ուսումնասիրության նպատակն է տեսնել տվյալ տարածքում ինչ որ ակտիվություն տեղի ունենալու է, թե ոչ։ Տարբերություններ կան ջրի մակարդակի ռադոն գազի փոփոխության։ Ամեն վարկյան կարող է տեղ ունենալ երկրաշարժ։ Երկրաշարժը մեր տարածաշրջանում 10 կմ-ից մինչև 30 կմ խորության վրա է գտնվում, հնարավոր չի կանխատեսել։ Արտակարգ իրավիճակների նախարարության սեյսմիկ պաշտպանության տարածքային ծառայությունից հորդորում են քաղաքացիներին հետևել երկրաշարժերի մասին միայն պաշտոնական տեղեկատվությանը։ Հայաստանի կողմից Թուրքիային առաջարկված օգնությունը դարձավ բուռն քննարկումների առիթ, եղան թե ողջունող, թե դատապարտող արձագանքներ, սակայն սա առաջին դեպքը չէ, երբ Հայաստանը օգնության ձեռք է մեկնում Թուրքիային։ Անցյալի դեպքերը եւ ներկայիս իրավիճակը փորձել է վերլուծել Անդրանիկ Ավետիսյանը։ 1999 թվականի օգոստոսի 17-ին Թուրքիայի Իզմիր քաղաքի մոտ, որը գտնվում է Ստամբուլից 90 կիլոմետր հարավ, տեղի էր ունեցել ավերիչ երկրաշարժ, որի հետևանքով զոհվել էր ավելի քան 17,000 մարդ։ Իսկ ինչ եղավ հետո, չնայած այն հանգամանքին, որ Թուրքիան միացել էր Ադրբեջանի կողմից Հայաստանի տնտեսական շրջը փակմանն ու և Թուրքիան, և Ադրբեջանը կոչ էին անում, որպեսզի Արցախը կառավարվի Ադրբեջանի իշխանությունների կողմից, Հայաստանն առաջարկեց մարդասիրական օգնություն, որը Թուրքիան ուշացումով ընդունեց։ Այժմ ավերիչ երկրաշարժը տեղի ունեցել և Հայաստանը կրկին օգնություն է ուղարկում Թուրքիա և Սիրիա։ Ռեջեփ Թայիփ Էրդողանը Հայաստանի Հանրապետության վարչապետին շնորհակալություն է հայտնել զորակցության համար և նշել, որ Թուրքիայի կառավարությունը բարձր է գնահատում Հայաստանի աջակցությունը, կարևորելով այդ քայլը նաև երկու երկրների միջև հետագա երկխոսության խորացման տեսանկյունից։ 1999 թվականին համացանցը Հայաստանում այնքան էլ տարածված չէր, ուստի անցյալի իրադարձությունների մասին իմացան քչերը։ 2011-ին Թուրքիայում Վան քաղաքից 38 կիլոմետր հյուսիս, հոկտեմբերի 23-ին կրկին երկրաշարժ էր։ Այդ ժամանակ Եվս Հայաստանն առաջարկել է իր օգնությունը, ինչպես 1999 և 2011 թվականներին Հայաստանը պաշտոնական հարաբերություններ չունենալով Թուրքիայի հետ 3 դեպքում էլ որոշել է օգնել։ Այժմ 2023-ին բոլոր այն երկրները, որոնց սպառնացել են Էրդողանն ու նրա նախարարներ Սոյլուն, Չավուշօղլուն, Աքարը եւ այլոք, ցավակցություն են հայտնել եւ օգնություն առաջարկել, այդ թվում Ամերիկայի Միացյալ Նահանգները, Հունաստանը, Շվեդիան եւ այլն, եւ նույնիսկ Սիրիական ժողովրդավարական ուժերի առաջնորդ Մազլում Աբդին։ Կարելի է հույս ունենալ, որ Թուրքիան սրանից պետք է սեր քաղի, բայց Թուրքիան ոչ մի դաս չի քաղի։ Էրդողան ու նրա նախարարները չեն դադարի կեղտապել բոլոր նրանց վրա, ովքեր իրենց դուր չեն գալիս։ Հայաստանի Հանրապետության արտաքին գործերի նախարար Արարատ Միրզոյանը օրեր առաջ հայտարարել էր, որ հայկական կողմը ներկայացրել է խաղաղության պայմանագրի նախագծի վերաբերյալ նոր առաջարկներ ադրբեջանական կողմին։ Թե ինչ առաջարկների մասին է խոսք եւ ինչով են դրանք նոր, այդքան էլ պարզ չէ։ Այն հանգամանքը, թե ինչ են ուզում եւ առաջարկում Ադրբեջանը, Ռուսաստանը եւ Արևմուտքը, բազմիցս հրապարակվել է մի շարք զանգվածային լրատվական միջոցներում եւ փաստացի որևէ նոր բան այս
պահին հայտնի չէ։ Դեկտեմբերին նախատեսվում էր Հայաստանի եւ Ադրբեջանի, ինչպես նաեւ Ռուսաստանի Դաշնության արտաքին գործերի նախարարների հերթական հանդիպումը, որը պետք է տեղի ունենար Մոսկվայում, բայց Լաչինի միջանցքի արգելափակման պատճառով հայկական կողմը հետաձգեց մասնակցությունը, եւ չնայած այդ հանգամանքին Հայաստանը ադրբեջանական կողմին փոխանցեց իր նոր առաջարկները խաղաղության պայմանագրի շուրջ։ Ավելին, մի քանի օր առաջ Հայաստանը ստացել է ադրբեջանական հերթական արձագանքը եւ առաջարկները։ Այս պահին շարունակվում են աշխատանքները տեքստի վրա տարբեր մի քանի փուլերով փոխանակելով առաջարկները եւ շարունակելով քննարկումը։ Բանակցային գործընթացը կանգնած չէ, բանակցությունները շարունակվում են։ Ինչ վերաբերում է Թուրքիային, Էրդողանը իր ընդդիմադիրների հանդեպ առավելություն ստանալու համար ընտրությունները տեղափոխել էր մայիս, սակայն ճակատագիրն այլ ծրագրեր ուներ եւ ստացվեց այնպես, որ ընտրությունները տեղափոխեց փետրվար։ Մեր օրեր, այդպես կարելի է եզրակացնել այն պատճառով, որ մոտ օրերի կամ շաբաթների ընթացքում պարզ կդառնա, թե Էրդողանը կկարողանա արդյոք օգտագործել աղետեի օկուտիրեն, օգտագործել ընդրազանգվածի շրջանում պոպուլիստական ալիք բարձրացնելու համար, այն նույն աղետը, որի ավերածությունների տակ կթաղվեն մյուս բոլոր ձախողումներն ու իշխանության հավակնորդները, ձերբերելով փաստացի բացարձակ իշխանություն։ Եթե ոչ, ապա Էրդողանի իրեն գերտերություն հռչակող իշխանությունը եւ ռադիկալ իսլամիստական պոպուլիզմը ի վերջո կթաղվեն Թուրքիայի պետական եւ քաղաքական ենթակառուցվածքների ավիրված շենքերի տակ, որոնք նա ու իր կուսակցությունն են ավիրել։ Շանսերը 50-50 են, քանի որ ազգային աղետի ժամանակ միայն պոպուլիզմով չէ սաղթի։ Ինչ ճակատագիր է սպասում Էրդողանական իշխանությունը, դա պարզ կդառնա առաջիկա օրերին կամ շաբաթներին։ Անդրանիկ Ավետիսյան, Իրական լուրեր։ ID քարտերի վարորդական վկայականների, թղթադրամների, վիզաների եւ այլ փաստաթղթերի հետազոտություն արդարադատության նախարարության փորձագիտական կենտրոն ՊՕԱԿ-ում նոր սարքավորումները կօգնեն տարբերել կեղծ փաստաթղթերը։ Օրինակ էս ջրանշանի արտահայտվածությունը համատելով էս ջրանշանի արտահայտվածության հետ արդեն հնարավոր է դատել, որ սա կատարված է ոչ օրիգինալ եղանակով, այսինքն չի հանձնանում ԱՄՆ-ի ստանդարտ թողարկման համապատասխան թղթադրամ։ Արդարադատության նախարարության փորձագիտական կենտրոն ՊՕԱԿ-ն այսուհետ կկարողանա իրականացնել ցանկացած տեսակի փաստաթղթերի հետազոտություն նոր սարքավորման միջոցով։ Ենթադրենք, մենք ուզում ենք տեսնել ջրանիշը, ասենք տեսեք, այստեղ երևում է 5000 գրամ, այստեղ նաև երևում է համապատասխան պատկերով ջրանիշ։ Իհարկե սրանք այն որակը չունեն, ինչը որ ունեն բնօրինակները, հետևաբար նույնպես համատելով բնօրինակի հետ կարողանում ենք հանգել բացական հետևության։ Սարքավորումների համալիրին կից առկա են նաև գրեթե բոլոր երկրների անձնագրերի, ID քարտերի, վարորդական վկայականների, թղթադրամների, մետաղադրամների, վիզաների, կացության քարտերի եւ այլ փաստաթղթերի տեղեկատվական բազա։ Բացի այդ, մենք ունենք նաև կնիքների համադրման հնարավորություն։ Դատենք ունենք երկու կլոր կնիքի դրոշ եւ անհրաժեշտ է երկուսը համադրել միմյանց հետ։ Այդ դեպքում համադրելման արդյունքում կարող ենք ստանում ենք այսպիսի պատկեր, որը կոնկրետ այս դեպքում խոսում է կնիքների տարբեր լինելու մասին։ Սարքավորման առկայությունը էապես բարձրացնում է կատարվող փորձաքննությունների էֆեկտիվությունը, որակը եւ արագությունը, հնարավորություն է ընձեռում կատարելու նոր հետազոտություններ, որոնք նախկինում հնարավոր չի եղել իրականացնել։ Բացի դրանից, սարքը հագեցած է նաեւ սպեկտրոմետրով, որը հնարավորություն է տալիս օրինակ հետազոտելու գրիշների, ներկանյութերի կլանման սպեկտրերը, չափելու դրանք եւ համեմատելու միմյանց հետ, որպեսզի պարզվի դրանք արդյոք նույն տանակով են կատարված թե չէ։ Իսկ մենք ունենք հատվող շտրիխներ, որոնք կատարված են որոշակի հերթականությամբ։ Սրա կատարման հերթականությունը պարզելու համար կառուցում ենք 3D երրաչափ մոդել, որը հնարավորություն է տալիս այն դիտարկելու տարբեր անկյուններով։ Այս պատկերից պարզ երևում է, որ կարմիր գրիչը կատարված է սևի վրա, որտեղ կոտրել է եւ իր ակոսային հետքը ոնց որ պարտադրել է սև շտրիխին, հետեւաբար նա կատարված է ավելի ուշ, քան սև շտրիխը։ Կապույտ շտրիխի պարագայում ոնց որ թե պատկերը հակառակն է, չէ, էլի նույնն է։ Տեսեք, էլի կապույտ գրիչը նույնպես կոտրել է սև գրիչին եւ ստացել համապատասխան էլի ակոսանման տեսք։ Այսպես 2022 թվականի ընթացքում սարքավորումների համալիրով կատարվել են փաստաթղթաբանական շուրջ 200 փորձակնություններ։ Սարքավորման առկայությամբ պայմանավորված էականորեն ավելացել են տարբեր երկրների անձնագրերի, ID քարտերի, վարորդական իրավունքի վկայականների, թղթադրամների վերաբերյալ նշանակվող փորձակնությունները, որոնց կատարման արագությունը, ամբողջականությունը եւ բարձր էֆեկտիվությունը ակնառու է ոչ միայն փորձագիտական կենտրոնում, այլև դրական արձագանք է ստացել նաեւ դատաքնչական մարմինների մոտ։ Ոստիկանության միջոցառումները ապօրինի պահվող զենքսինամթերքի կամավոր հանձնման ուղղությամբ շարունակվում են, մանրամասները տեսանյութում։
Ոստիկանության տարածքային ստորաբաժանումների ծառայողները շարունակում են ամենօրյա ակտիվ բացատրական աշխատանքը բնակչության մոտ ապօրինի պահվող զենգզինամթերքի կամավոր հանձնման ուղղությամբ։ Արդյունավետ էր հատկապես Արագածոտնի մարզային վարչության ստորաբաժանումների ծառայողների բացատրական աշխատանքը։ Մասնավորապես Աշտարակի և Ապարանի բաժիններում արձանագրվել են Կալաշնիկովի ինքնաձիգների և ռազմամթերքի կամավոր հանձնման դեպքեր։ Երկու հրազենի կամավոր հանձնման դեպք էլ արձանագրվել է ոստիկանության Թալինի բաժնում։ Դրանք բաժիններ բերել Մաստարագյուղի բնակիչներից մեկը։ Բացատրական աշխատանք են իրականացրել նաև Արմավիրի մարզային վարչության ստորաբաժանումների ծառայողները։ Արմավիրի բաժնում արձանագրվել են որսորդական հրացանների և ռազմամթերքի կամավոր հանձնման երկու դեպք։ Հրացան ու ռազմամթերքը Բաղրամյանի բաժնում կամավոր հանձնել է Բաղրամյան գյուղի բնակիչներից մեկը։ Արարատի մարզային վարչության ստորաբաժանումների ծառայողների բացատրական աշխատանքի շնորհիվ Արտաշատի բաժնում արձանագրվել է ռազմամթերքի և ինքնաձիգների, այդ թվում Կալաշնիկովի, Արարատի բաժնում Կալաշնիկովի ինքնաձիգ և ռազմամթերքի կամավոր հանձնման դեպքեր։ Արդյունավետ էր նաև Գեղարքունիքի մարզային վարչության ստորաբաժանումների ծառայողների բացատրական աշխատանքը։ Գավառի բնակիչներից մեկը մարզային վարչությունում կամավոր հանձնել է Կալաշնիկովի ինքնաձիգ։ Լանջախպյուր գյուղի բնակիչներից մեկն էլ գավառի բաժին է բերել հրացան ու փամփուշտներ։ Բացատրական աշխատանք են իրականացրել նաև Ճամբարակի և Մարտունու բաժինների ծառայողները։ Արդյունքում Մարտունիում արձանագրվել է ակուսափող հրացանի և ռազմամթերքի, Ճամբարակում Կալաշնիկովի ինքնաձիգի կամավոր հանձնման դեպքեր։ Կալաշնիկովի ինքնաձիգի կամավոր հանձնման դեպքի արձանագրվել նաև Իջևանի բաժնում շնորհիվ բաժնի քրեական հետախույզների բացատրական աշխատանքի։ Թմբուկավոր ատրճանակի և ռազմամթերքի կամավոր հանձնումն էլ արձանագրվել է ոստիկանության Նաիրի բաժնում շնորհիվ բաժնի համայնքային ոստիկանների բացատրական աշխատանքի։ Դրանք բաժիններ բերել Պրոշյան գյուղի բնակիչներից մեկը։ Արդյունավետ էր նաև Գորիսի քրեական հետախույզների բացատրական աշխատանքի, ինչի շնորհիվ բաժնում արձանագրվել է Կալաշնիկովի ինքնաձիգի կամավոր հանձնման դեպք։ Կրկին հորդորում ենք ապօրինի զենգզինամթերքը կամավոր հանձնել ոստիկանություն քրեական պատասխանատվությունից խուսափելու համար։ Հայաստանում արմատացած գենդերային անհավասարությունը և մասնագիտական կարծրատիպերը շարունակում են խոչընդոտներ ստեղծել կին ձեռներեցների համար, զգալիորեն սահմանափակելով նրանց ձեռնարկատիրական ներուժը։ Հայաստանի կառավարության և ՄԱԿ-ի զարգացման ծրագրի համաֆինանսավորմամբ իրականացվել է կանանց տնտեսական զորացման ազգային հարթակ նախագիծը, որի շրջանակներում մայրաքաղաքից և մարզերից մոտ 300 կին դասընթացների միջոցով հնարավորություն են ստացել զարգացնել իրենց ձեռնարկատիրական հմտությունները։ Մանրամասները կպատմի Zara Ghazaryana. Հայաստանում տնտեսապես ոչ ակտիվ երիտասարդության մոտ 40%-ը կանայք են, ովքեր ոչ սովորում են և ոչ էլ աշխատում։ Սա բավականին մտահոգիչ ցուցանիշ է, ինչ վերաբերում է լուծման հնարավոր ճանապարհներից մեկին։ Տեսնում եք կանանց տնտեսական զորացման ազգային հարթակի պլատֆորմ համար 5-ի մասնակիցներին։ Դրա նպատակն է խթանել կանանց ձեռնարկատիրությունը և զբաղվածությունը տնտեսական բարձր արտադրողականություն ունեցող ոլորտներում։ Վերջին մի քանի ամիսներին ծրագրի շրջանակում մոտ 300 կին Երևանից և մարզերից դասընթացների միջոցով հնարավորություն է ստացել զարգացնել իր ձեռնարկատիրական հմտությունը, առաջ մղել սեփական բիզնեսը և փորձարկել իր բիզնես գաղափարները։ Գիտելիքներ ձեռք բերելու հնարավորություն ունեցել են թե գաղափարի փուլում գտնվող պոտենցիալ բիզնեսի համար և թե արդեն գործող բիզնես նախագծերի վրա աշխատելու։ Առավել մանրամասն կպատմեն հենց նախագծի մասնակիցները։ Ծրագրի մասին տեղեկացել եմ համացանցով, դիմել եմ, բավականին շատ գիտելիքներ ենք ստացել, որովհետև մեզ հետ աշխատում են շատ փորձառու մենթորներ։ Գիտելիքներ յուրաքանչյուր բիզնեսմեն կարող է ունենալ, բայց ճիշտ օգտագործելը դա արդեն ավելի փորձառուի գործն է։ Կինը ավելի ակտիվ ներկայացուցիչ է, այսինքն բոլոր էքսպոներում կինը ավելի ակտիվ է։ Այստեղ այսօր դու կտեսնեք ինչքան կին ձեռներեցներ կան, հա, ու կանացի ընկերությունը, որը նաև բիզնեսի ոլորտում է ցուցադրվում, երբ որ ինչ-որ մի պրոդուկտ է քեզ անհրաժեշտ, դու արդեն գիտես ում դիմես, ու այս պահին Հայաստանում կին ձեռներեցները հզոր բանակ է։ Ներկայացնում ենք Եզակի արհեստանոց պատկերասրահը, հայկական ժամանակակից մանրանկարչությամբ։ Սրանք մեր աշխատանքներն են, սկսվում է 13-րդ դարից, հայկական մանրանկարչությունը վերածնունդ է առնում 13-րդ դարից, ժամանակակից կատարմամբ, նորովի զարգացնում ենք հայկական պարերի շարքը, հայկական ազգային տարազները բոլոր այսպիսի տիկնիկների վրա, որոնք մեկը մյուսին չի կրկնվում։ Աշխարհում եզակի աշխատանքներ են, որի համար ես ձեզ մեծ սիրով կհրավիրեմ մեր պատկերասրահը, որ տեսնեք Հայաստանում ինչ գանձեր են գտնվում, որոնք ամբողջ աշխարհում չեք գտնի։ Նախագիծն իրականացվում է Հայաստանի Հանրապետության կառավարության և ՄԱԿ-ի զարգացման ծրագրի համաֆինանսավորմամբ։ Աշխատանքի և սոցիալական հարցերի նախարար Նարեկ Մկրտչյանը, գնահատելով ծրագիրն ու դրա արդյունքներն, ասում է. Աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարությունը, լինելով պետական այն հիմնական գերատեսչություններից մեկը, որը զբաղվում է կանանց տնտեսական
քաղաքական զորեղացման եւ հասարակական կյանքի բոլոր ոլորտներում ներգրավելու համապատասխան քաղաքականություններ մշակմամբ մենք նախորդ տարի Էկոնոմիկայի նախարարության եւ ՄԱԿ-ի զարգացման ծրագրի հետ համատեղ մշակեցինք ծրագիր կանաստնտեսական զորեղացման ակսելերատոր ծրագիր փորձեցինք այնպիսի ծրագիր մշակենք որը որ հնարավորություն կտա նոր տեխնոլոգիաների ներգրավմամբ կանաց մրցունակությունը աշխատաշուկայում բարձրացնելու հերավար դասընթացներ կազմակերպմամբ ունենալ այնպիսի ծրագիր, որից հետո որ մարդիկ կարողանան ավելի մրցունակ լինել եւ շարունակել իրենց այսպես ասած ռեսուրսը ներդնել ամենատարբեր ոլորտներում։ Թե ինչ մարտահրավերների առաջ են կանգնում ձեռնարկատեր կանայք եւ թե ինչ խոչընդոտների են բախվում առհասարակ նախարարը նշեց։ Ամենատարբեր պատճառներով կանայք աշխատաշուկայում ճիշտ ավելի շատ կրթություն ունեն, բայց ավելի քիչ մրցունակ են եւ ավելի քիչ են ներգրավված։ Մենք խնդիր ունենք կանանց ուրեմն իրենց տաղանդը բացահայտելու, հմտությունները զարգացնելու եւ գիտեք, որ մեր բնակչության մեծ մասը կանայք են եւ այդ կանայք ամենաքիչ ակտիվն են տնտեսապես։ Հետևաբար սա նաեւ տնտեսական որոշակի ռեսուրսի վատնում։ Հայաստանում ՄԱԿ-ի զարգացման ծրագրի մշտական ներկայացուցիչ Նատյա Նացվիլիշվիլին անդրադառնալով ծրագրի արդյունքներին գոհունակություն հայտնեց։ ՄԱԿ-ի զարգացման ծրագիրն ուրախ է Հայաստանի աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարության ու էկոնոմիկայի նախարարության հետ համագործակցությամբ Հայաստանում նպաստելու կանաց ձեռնարկատիրական նախաձեռնությանը։ Հասարակության կեսն այստեղ կանայք են, սակայն ցավոք, երբ հարցը վերաբերում է տնտեսական ակտիվությանը, ապա դեռ բախվում են սահմանափակումների, կանայք ունեն մեծ պոտենցիալ։ Նշենք, Հայաստանում զբաղվածություն ունի աշխատանքային տարիքի կանանց ընդամենը 38.4%-ը, մինչդեռ տղամարդկանց զբաղվածությունը 53.8%-ը։ Հայաստանում արմատացած գենդերային անհավասարությունները եւ մասնագիտական կարծրատիպերը շարունակում են խոչընդոտներ ստեղծել ձեռնարկատերերի համար, զգալիորեն սահմանափակելով նրանց ձեռնարկատիրական ներուժը։ Նախաձեռնության հեղինակների խոսքով սա հնարավորություն է կանանց տալու նոր գործիքակազմ գիտելիքի տեսքով։ Հաճախ է տնտեսապես կախվածությունը հող նախապատրաստում ընտանեկան բռնության համար։ Զարա Ղազարյան, Ժորժ Հովսեփյան, Իրական լուրեր։ Շարունակում ենք թողարկումը միջազգային լրահոսով Ուկրաինայում օգտագործվող ռուսական զենքի 27 տեսակի մեջ հայտնաբերվել է արևմտյան արտադրության էլեկտրոնային ավելի քան 450 բաղադրիչ։ Ինչպես փորձագետներն են ասում, ռուսական նորագույն զենքերն առանց արտասահմանյան միկրոչիպերի հասարակ թնդանոթներ են հիշեցնում, եւ այդ չիպերից ռուսներին զրկելը կարող է արագ մոտեցնել Մոսկվայի պարտությանը, Ամերիկայի ձայնից են պատմում։ 1831 թվականին հիմնադրված Բրիտանական Royal United Services Institute պաշտպանության և անվտանգության ոլորտում հնագույն վերլուծական կենտրոնի կողմից հրապարակված զեկույցը սենսացիոն եզրակացությամբ է ավարտվում։ Ուկրաինայում օգտագործվող ռուսական զենքերի մեջ փորձագետները հայտնաբերել են արտասահմանյան արտադրության էլեկտրոնային գրեթե 500 բաղադրիչներ, որոնք արտադրվել են Միացյալ Նահանգների, Եվրամիության և Ասիական ընկերությունների կողմից։ Վերլուծական ռուսի կենտրոնի հետախուզության և վերլուծության բաժնի տնօրեն Ջեյմս Բերնի խոսքերով իրենց հաջողվել է հետագծել դրանց ծագումը և ուսումնասիրել մատակարարման շղթաները։ Ջեյմս Բերնի հիշում է 2022 թվականի ապրիլ ամիսը, երբ ինքն ու իր անձնակազմն առաջին անգամ մեկնեցին Ուկրաինա։ Նրա խոսքերով ռուսական հրթիռային հարձակումից հետո ուկրաինացի մի զինվոր իրենց է հանձնել մետաղական մի մեծ ստուպ, որը եղել է ռուսական Իսկանդեր 9M727 հրթիռի համակարգչային համակարգի մաս։ Երբ մենք ապասարքավորեցինք մեր ձեռքնընկածը, հասկացանք, որ ԱՄՆ-ում արտադրված չիպերը կազմում են այս հրթիռի էլեկտրոնիկայի զգալի մասը, ասում է նա։ Իսկանդերի հրթիռը կշռում է 3.8 տոննա, երկարությունը 7.3 մետր է, տրամագիծը գրեթե 1 մետր, մարտագլխիկը 480 կիլոգրամ է։ Այն պարունակում է ավանդական իներցիոն, գիրոսկոպի վրա հիմնված ուղղորդման համակարգ, այսպես կոչված շրջանաձև հավանական շեղումը նշված միջակայքում կազմում է 30-ից 70 մետր։ Բայց եթե տեղադրվի ուղղորդման միավոր թռիչքի վերջին փուլում, օգտագործելով GLONASS GPS արբանյակային նավիգացիայի ռուսական անալոգը, ապա ճշգրտությունը արդեն կկազմի 5-ից 7 մետր, այնպես ինչպես ամերիկյան արտադրության զենքը։ Ռուսաստանն ի վիճակի չէ ինքնուրույն արտադրել այս բարձր ճշգրտության բլոկը, ասում են փորձագետները, նշելով, որ օգտագործվել են ամերիկյան Texas Instruments և Advanced Micro Devices ընկերությունների արտադրած մասերը։
Մասնակցել է նաև Cypress Semiconductors-ը, որը պատկանում է գերմանական Infineon Technologies ընկերությանը։ Ռուսական հրթիռների եւ արկերի ցածր ճշգրտությունը արդեն դարձել է բառակապակցություն, այսինքն եթե հրթիռը ռուսական է, ուրեմն այն չունի նշանակետին ճշգրտությամբ հարվածելու կարողություն։ Տորնադոն արձակում է 300 մմ 9M549 կառավարվող հրթիռ 120 կմ հեռահարությամբ եւ 7-ից 15 մետր ճշգրտությամբ։ Նրա վրա կա բարդ հաշվողական բլոկ, ինչպես նաեւ եռակողմ օպտիկամանրաթելային գիրոսկոպ եւ արբանյակային նավիգացիոն ազդանշանի մշակման միավոր, որը թույլ է տալիս շտկել հրթիռի ընթացքը թռիչքի ժամանակ, ապահովելով ավելի մեծ ճշգրտություն մեծ հեռահարությունների վրա, ասում են բրիտանական զեկույցի հեղինակները։ Սակայն հրթիռային գիրոսկոպը պարունակում է դաշտային պայմանների համար ծրագրավորվող զանգված, արտադրված Altera Corporation-ի կողմից, իսկ արբանյակային նավիգացիոն ազդանշանի մշակման միավորները հիմնված են Cypress Semiconductor-ի կողմից արտադրված բարձր արագությամբ ստատիկ մուտքի հիշողության մոդուլների վրա, ասում են փորձագետները։ Ուկրաինայում աշխատելիս ամենուր գտնում էին արևմտյան միկրոսխեմաներ, ասում են նրանք եւ շեշտում, որ փորձել են պարզել, թե ինչպես են արևմտյան արտադրության կարևոր բաղադրիչները հայտնվել Ռուսաստանում, շրջանցելով արտահանման վերահսկողությունը։ Ինչպես փորձագետներն են ասում, ռուսները տարիներ շարունակ աշխատել են այդ ցանցը ստեղծելու համար։ Հիմա մենք ունենք այդ հոսքը դադարեցնելու հնարավորություն, ինչը հսկայական վնաս կհասցնի Ռուսաստանի զինված ուժերին, ասում են նրանք։ Փորձագետները հիշեցնում են, որ դեռևս խորհրդային տարիներից է գրանցվել Ռուսաստանի տեխնոլոգիաների հետընթացը և Մոսկվան հույսը դրել է հետախուզական ծառայությունների միջոցով արևմտյան գաղափարները հափշտակելու վրա։ Զեկույցում ներառված 450 միկրոսխեմաներից առնվազն 318 արտադրված են Միացյալ Նահանգներում, և դրանցից առնվազն 81-ը ենթակայեն արտահանման վերահսկման սահմանափակումների, այսինքն դրանք ձեռք են բերվել անօրինական ճանապարհով։ Փորձագետներից Հարի Սոմերվիլը հաշվարկել է, որ Ռուսաստանը պատերազմի մեջ է մտել Իսկանդեր Մագնիշի մոտ 900 հրթիռներով, այս պահին պահեստում մնացել է 100-ից մի փոքր ավելի։ Այն ի վիճակի ամսական նման միայն 6 հրթիռ արտադրել, սակայն դրանք արևմտյան միկրոչիպեր են պահանջում, իսկ եթե գտնում են նմանատիպ չիպերի մատչելի աղբյուր մեկ այլ արտադրողից, նրանցից պահանջվում է մոտ 3 ամիս վերանախագծելու և արտադրությունը վերսկսելու համար։ Այսպիսով, Ռուսաստանին արևմտյան սխեմաների ապօրինի մատակարարման դեմ պայքարը մեկ անգամյա իրադարձություն չէ, ասում են փորձագետները։ Սա ևս մեկ կարևոր ճակատ է, որտեղ ցանկացած հաջողություն կարող է կյանքեր փրկել Ուկրաինայում և մոտեցնել Ռուսաստանի պարտությունը։ Իսկ այդ պարտությունից հետո դժվար թե որևէ երկիր ցանկանա գնել ռուսական այնպիսի զենքեր, որոնք արդյունավետ կերպով ապացուցել են իրենց անարդյունավետությունը։ Արամ Վանեցյան, Ամերիկայի ձայն, Վաշինգտոն։ The State of Union անվանումը կրող ուղերձում Ամերիկայի Միացյալ Նահանգների նախագահներն ամեն տարի անդրադառնում են երկրի տվյալ պահի իրավիճակին։ Ուղերձն ընդհանուր առմամբ կենտրոնանում է պետական բյուջեի, տնտեսության, պետական օրակարգի, առաջընթացի ձեռքբերումների և նախագահի առաջնահերթությունների ու օրենսդրական առաջարկների վրա։ Կարևոր տեղ են զբաղեցնում արտաքին քաղաքականությանը վերաբերող հարցերը։ Նախագահի պաշտոնում Ջո Բայդենի երկրորդ այս ուղերձը, որով նա երեքշաբթի ուշ երեկոյան հանդես եկավ Կոնգրեսի զույգ Պալատների համատեղ նիստի ժամանակ, շատերի կողմից դիտվում է որպես 2024 թվականի ընտրությունների նախաքայլ։ ԱՄՆ-ի նախագահները ամեն տարի մեկ անգամ հանդես են գալիս ուղերձով ուղված երկրի կոնգրեսի զույգ պալատներին։ The State of the Union անվանումը կրող ուղերձում նախագահները անդրադառնում են երկրի տվյալ պահի իրավիճակին։ Այն ընդհանուր առմամբ կենտրոնանում է պետական բյուջեի, տնտեսության նորությունների, պետական օրակարգի, առաջընթացի ձեռքբերումների և նախագահի առաջնահերթությունների և օրենսդրական առաջարկների վրա։ Կարևոր տեղ են զբաղեցնում արտաքին քաղաքականությանը վերաբերող հարցերը։ Mr. Speaker, the President of the United States. Նախագահի պաշտոնում Ջո Բայդենի երկրորդ այս ուղերձը շատերի կողմից դիտվում է որպես 2024 թվականի ընտրությունների նախաքայլ։ Բայդենը իր ուղերձը սկսեց COVID-ի համավարակից ազատվելու 2 տարի առաջ Ամերիկայի ժողովրդավարությանը սպառնացող վտանգի մասին խոսքերով։ Մենք այսօր այստեղ ենք մեր երկրի պատմության նոր էջ գրելու համար, ասաց նա, ակնարկելով Կոնգրեսի շենքի դեմ Թրամփի աջակիցների կողմից իրականացված հարձակումը։
Նա կոչ արեց հանրապետականներին ավելի սերտորեն աշխատել դեմոկրատ կոնգրեսականների հետ, մեջբերում են, որպեսզի վերականգնվի պետության ոգին։ Բայդենը անդրադարձավ տնտեսության մեջ գրանցված դրական տեղաշարժին, նշելով, որ մեծաթիվ ընկերություններ սկսել են վերադառնալ Միացյալ Նահանգներ։ Նա նշեց, որ գործազրկությունը այսօր իջել է 3.4%, որը անցած 50 տարիների ընթացքում ամենացածր ցուցանիշն է։ Նրա խոսքերով անցած 2 տարիներին Ամերիկայում իրականացվել են $300 միլիարդ ներդրումներ, իր կառավարման 2 տարիների ընթացքում երկրի դեֆիցիտը կրճատվել է ավելի քան $1,700 միլիարդ, ինչը ամենամեծ ցուցանիշն է ԱՄՆ-ի ամբողջ պատմության մեջ։ Նախագահն անդրադարձավ առողջապահական և կրթական համակարգերին, խոսեց այն քայլերի մասին, որոնք իրականացվում են բոլոր ամերիկացիների համար բժշկական ծառայությունները հասանելի դարձնելու նպատակով։ Բայդենը անդրադարձավ ոստիկանների կողմից երբեմն իրականացվող բռնություններին, որոնց արդյունքում մահանում են մարդիկ։ Կարևոր է իրականացնել հավելյալ աշխատանք նման բռնությունները կանխելու և զենքերը վերահսկելու ուղղությամբ, ասաց նա, և ավելացրեց, որ եկել է մահաբեր զենքերի վաճառքը արգելելու ժամանակը։ Նա կոչ արեց գերագույն դատարանին չեղարկել հղիության վաղաժամ ընդհատումները արգելելու որոշումը։ Արտաքին քաղաքականության գլխավոր հարցը Ուկրաինայի պատերազմն էր։ Ուկրաինայի դեմ Վլադիմիր Պուտինի կողմից սկսված պատերազմից մի քանի օր անց այս ամբիոնից ես հանդես եկա հայտարարությամբ՝ մարդասպան հարձակում, որն իր հետ բերեց մահ և ավերածություն այնպիսին, ինչպիսին Եվրոպան տեսել էր երկրորդ աշխարհամարտի ժամանակ, ասաց ԱՄՆ-ի նախագահը շարունակելով. Europe suffered in World War II. Պուտինի ներխուժումը դարձել է փորձառություն բոլորի համար, Ամերիկայի համար, փորձառություն ամբողջ աշխարհի համար, հայտարարեց ԱՄՆ-ի նախագահը եւ ասաց. «Իհարկե պիտի կանգնեինք բռնակալությունից ազատ ապրելու իրավունքի համար պայքարող ժողովրդի կողքին։ Իհարկե պիտի կանգնեինք հանուն մեր ժողովրդավարության պաշտպանության»։ Ուկրաինայի նկատմամբ մեր ցուցաբերած պաշտպանությունը կարևոր է մեզ համար նաև, քանի որ այն պահպանում է խաղաղությունը և կանխում հավանական ագրեսորների ճանապարհը, ինչը սպառնում է մեր անվտանգությանն ու բարգավաճմանը, և մենք միասին արեցինք այն, ինչն Ամերիկան միշտ է անում իր հնարավորությունների սահմաններում։ Խոսք ուղղելով կոնգրեսի համատեղ նիստին ներկա ԱՄՆ-ում Ուկրաինայի դեսպանին, Բայդենը ասաց, որ նա, մեջբերում եմ, ներկայացնում է ոչ միայն իր պետությունը, այլ նաև իր խիզախ ժողովրդին. «Տիկին դեսպան, Ամերիկան միասնական է ձեր երկրի նկատմամբ մեր աջակցության հարցում. Մենք ձեր կողքին կկանգնենք այնքան ժամանակ, որքան լինի անհրաժեշտ», հայտարարեց Բայդենը։ Խոսելով Չինաստանի հետ հարաբերությունների մասին, Բայդենը ասաց. «Ես պատրաստ եմ աշխատել Չինաստանի հետ այն բնագավառներում, որտեղ կան ամերիկյան շահեր և հետաքրքրություններ, այնտեղ, որտեղ կա օգուտ աշխարհի համար»։ Ինքնակալություններն աշխարհում թուլացել են, ասաց Բայդենը իր ամենամյա ուղերձում և շեշտեց, որ Ամերիկան կրկին համախմբում է աշխարհը այդ մարտահրավերներին դիմակայելու համար, սկսած կլիմայից և գլոբալ առողջությունից, պարենային անապահովությունից մինչև ահաբեկչություն և տարածքային ագրեսիաներ։ Դաշնակիցների թիվը աճում է, կամուրջներ են ձևավորվում խաղաղ օվկիանոսի և Ատլանտյան օվկիանոսի գործընկերների միջև, և նրանք, ովքեր խաղադրույք են կատարել Ամերիկայի դեմ, հասկանում են, թե որքան վատ են կատարել իրենց հաշվարկը», ասաց նա. «Ամուր է մեր ժողովրդի ոգին, քանի որ ամուր է այս պետության ողնաշարը. Ես երբեք այսքան լավատես չեմ եղել Ամերիկայի ապագայի նկատմամբ», հայտարարեց Միացյալ Նահանգների նախագահ Ջո Բայդենը նախագահական ամենամյա իր ուղերձի վերջում։ Հարամ Վանեցյան, Ամերիկայի ձայն, Վաշինգտոն։ Թողարկման այս հատվածում միջազգային անցուդարձն առավել մանրամասը կներկայացնի իմ գործընկեր Լուսինե Ղարսյանը։ Խնդրեմ, Լուսինե։ Շնորհակալ եմ։ Լեռնային Ղարաբաղ ՄԱԿ-ի խաղաղապահներ ուղարկելու գաղափարն այդքան էլ իրատեսական չէ, այս մասին ասել է Ռուսաստանի արտաքին գործերի նախարարության միջազգային կազմակերպությունների վարչության ղեկավար Պյոտր Իլիչևը։ Նրա խոսքով ռուսական խաղաղապահ զորակազմն արդյունավետ լուծում է տարածաշրջանում խաղաղության և անվտանգության վերականգնման խնդիրները։ Պաշտոնյան նաև նշել է, որ կարիք չկա Լեռնային Ղարաբաղում ռուս խաղաղապահներին ՄԱԿ-ի մանդատով օժտել, քանի որ թե Բաքուն և թե Երևանն աջակցում են նրանց աշխատանքին, ինչն առանցքային նշանակություն ունի տարածքի վերջնական կարգավիճակի անորոշության պայմաններում։
Հարավային Կովկասում Եվրամիության հատուկ ներկայացուցիչ Տոյվո Կլարը Վրաստանի վարչապետ Իրակլի Ղարիբաշվիլիի հետ հանդիպման ժամանակ ողջունել է տարածաշրջանում խաղաղության և կայունության համար հարևան երկրների Ադրբեջանի և Հայաստանի միջև կամրջի դեր ստանձնելու Վրաստանի ցանկությունը։ Կլարն առաջարկել է Հայաստանի և Ադրբեջանի արտգործնախարարների ևս մեկ հանդիպում կազմակերպել Թբիլիսիում։ Հալեպի օդանավակայանում վայրէջք է կատարել Հայաստանի Հանրապետության կառավարության կողմից Սիրիայի երկրաշարժից տուժածներին մարդասիրական օգնություն տեղափոխող օդանավը։ Այս մասին հայտնում են Սիրիայի Արաբական Հանրապետությունում Հայաստանի Հանրապետության դեսպանատանից։ Նույն օդանավով մարդասիրական օգնության հետ միասին Հալեպեն ժամանել 29 հոգուց բաղկացած հայ փրկարարներ։ Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայիփ Էրդողանը հայտարարել է, որ մի քանի երկրներ որոնողափրկարարական խմբեր են ուղարկել Հարավային Թուրքիա երկրաշարժի էպիկենտրոն, որոնք աշխատում են օր ու գիշեր եղանակային դաժան պայմաններում, որպեսզի գտնեն ավելի շատ փրկվածների։ Նշվում է, որ ավերիչ երկրաշարժից 49 ժամ հետո փլատակներից դեռ գտնվում են ողջ մնացածներ։ Զոհերի թիվը հասել է 8574-ի, տուժել է 49133 մարդ, ավերվել է 6444 շենք։ Նախագահ Էրդողանը հանձնարարել է իր կաբինետի անդամներին, ինչպես նաև փոխնախագահ Ֆուադ Օքթային, ստեղծել արագ արձագանքման գրասենյակ աղետից տուժած շրջաններում օգնություն ցուցաբերելու համար։ Նրա խոսքով կառավարությունը բանակցություններ է վարել Անտալիայի, Ալանիայի և Մերսինի հյուրանոցների հետ տուժածներին տեղավորելու համար, հավելելով, որ կառավարությունը 10,000 թուրքական լիրա, որը համարժեք է 531 դոլարին, կտրամադրի երկրաշարժից տուժած ընտանիքներին։ Միացյալ Նահանգներից նույնպես փրկարարների ջոկատ կժամանի երկրաշարժից տուժած թուրքական Ադանա քաղաք։ Երկու խմբերի կազմում ընդգրկված են 159 մարդ, 12 փրկարար շուն, ինչպես նաև մոտ 70 տոննա օգտակար բեր։ Որոնողական գործողությունների գործիքներ, տուժածներին օգնություն ցուցաբերելու բժշկական սարքավորումներ եւ այլն։ Չինաստանը շուրջ 4.5 միլիոն դոլար գումարի հումանիտար օգնություն կուղարկի Սիրիա ավերիչ երկրաշարժի հետևանքները վերացնելու համար։ Այս մասին այսօր ճեպազրույցի ժամանակ հայտարարել է Չինաստանի ժողովրդական հանրապետության արտգործնախարարության պաշտոնական ներկայացուցիչ Մաունինը։ Նա պարզաբանել է, որ 2 միլիոն դոլարի օգնությունը կտրամադրվի փողի, մնացածը անհրաժեշտ պարագաների տեսքով։ Հնդկաստանը նույնպես այն երկրներից է, որն օգնություն է ուղարկել Սիրիա։ Ըստ Հնդկաստանի արտգործնախարարության տարածած մամուլի հաղորդագրության, օգնությունը կազմում է 6 տոննա։ Այն Դամասկոսի օդանավակայանը հասել այսօր առավոտյան։ Սիրիային առաքվել դեղամիջոցներ, բժշկական սարքավորումներ, ներառյալ էլեկտրասրտագրության դյուրակիր ապարատներ եւ առաջին անհրաժեշտության այլ պարագաներ։ Իսկ Լիբանանն այսօր հայտարարել է իր օթային տարածությունը եւ ծովային նավահանգիստները բացելու մասին, որպեսզի հարևան Սիրիա հասնի արտակարգ մարդասիրական օգնությունը։ Նշենք, որ Սիրիայում զոհերի թիվը վերջին տվյալներով 2547 է։ Միջազգային լրահոսից առանձնացրել էի այսքանը, Յուրա, ինչպիսի եղանակ է սպասվում և արդյոք տեղումներ կան կմանրամասնես։ Առաջիկա օրերին լուսինե մինչև փետրվարի 11-ը հանրապետության շրջաններից գալի մասում սպասվում են տեղումներ թուլջյան տեսքով, իսկ փետրվարի 11-ից 13-ն արդեն սպասվում է առանց տեղումների եղանակ։ Օդի ջերմաստիճանը առաջիկա օրերին կբարձրանա 5-ից 7 նիշով։ Շնորհակալ եմ։ Այսօրվա համար նախատեսել էինք այսքանը։ Կհանդիպենք։ Հաջողություն։